Լույս կարելի ասել ընդհանրապես չում։ Հողեր ունենք անցալածիր, բայց հողերը մեզ չի հասնում։ Այո, խլել են մեզ անց։ Հայկական երկրորդ հանրապետությունում նախագահական ու խորհրդարանական ընտրություններից առաջ ընտրողները բազմաթիվ հարցեր ունեն։ Արցախի հերոս նախագահի թեկնածու Վիտալի Բալասանյանի ծրագրում էլ մեծ տեղ ունեն հենց գյուղական համայնքների կենսական նշանակության խնդիրները։ Մի դպրոց է աշխատում ու մարդկանց միջատներ պատկերացրու 99% աշխատանքն։ Հիասթափված մարդկանց Բալասանյանը խոստանում է հուսախապ չանել, ինքը հողի գինը լավ գիտի։ Երիտասարդ ընտրողներից մեկը հենց դա ակնարկեց, Բալասանյանին հարց տալով ոչ թե կենցաղային խնդիրների, այլ արցախյան հարցի մասին, վստահ, որ դա է ամենակարևորը, մյուս պրոբլեմները ածանցյալ են ու հերթով կլուծվեն։ Այդ հարցի լուծումից հետո ես տեսնում այսքան բարձրացած հարցեր լուծվում են։ Երբևիցե Ղարաբաղի հարցը ռազմական ճանապարհով չի լուծվելու։ Մենք տարածք, ընդհանրապես տարածքային զիջումների մասին բանակցությունները չենք խոսելու։ Մեր պարագայում էս է գծած պետական սահմանը, որը խնդիր չկա։ Մինիմում այս սահմաններով մնալու։ Հողի տերը նա է, ով ապրում է այդ հողի վրա։ Բալասանյանի համոզմունքը վարակիչ է պատերազմ տեսած ընտրողների համար։ 94-ի թեժ կռիվներին եղել եմ Սայսագե ափից մինչև Թալիշ։ Ես տեսել եմ իրա կռիվը, լսել եմ իրա կռիվը, ազատագրել ենք իրար հետ միասին ես տարածքները և եկել եմ ստեղ բնակվել եմ, հիմնականը, որ ինքը տարածքը ազատագրել, այսօր հողա տվե մեզ։ Վիրանցած ճանապարհով, իր մարդկային որակներով, իմ պատկերացումներում միակ մարդն է, որ կարող է մեր երկրի գլխավոր գերագույն հրամանատարը լինի։ Նախագահի քաղաքականություն նոր մտած թեկնածու Աշոտ Դադայանը պայքարի է դուրս եկել նախևառաջ հանուն երեխաների ապագայի։ Իրանք պետք է իրենց որոշումը կայացնեն մարտի 31-ին, բոլորին էլ կխնդրեմ և կհորդորեմ մասնակցեն մարտի 31-ին ընտրություններին և առաջնորդվեն իրենց ներքին ձայնով։ Դադայանը նախկինում հարկային պետական ծառայությունում է աշխատել, ինքն էլ ընկերություն ունի, գիտի, որ պետությունը փոքր բիզնեսի վրա է հենված։ Չէ, որ մանր բիզնեսանտարիների ընթացքում դառնալու խոշոր բիզնես ու խոշոր հարկատու։ Տնտեսությունը շատ կարևոր է նաև Աշոտ Ղուլյանի համար։ Նա Base Metals արտադրական ձեռնարկությունում է եղել, ասել, որ թեև իր նախընտրական ծրագրի վերջին տեղում է բնապահպանությունը, բայց ինքը վստահ է, որ չի կարելի տնտեսություն զարգացնել բնության հաշվին։ Երբ որ մենք պետական հաստատություններում շատ վստահ և համոզված խոսում ենք մեր երկրի հնարավորությունների մասին և հաճախ դառնում ենք արտասահմանցիների կողքին, միշտ էլ մտքում ունենում ենք, որ մենք ունենք բեզմետս ընկերություն, ունենք մեծ կոլեկտիվ, որ օրնի բուն աշխատում է, օրը 24 ժամ, որպեսզի երկիրը կարողանա լուծել իր մյուս խնդիրները։ Ղուլյանը վստահ է, Արցախում այս անգամ առանձնահատուկ ընտրություններ են լինելու ու կարևոր է, որ յուրաքանչյուր ընտրող հատ-հատ ծանոթանա բոլոր թեկնածուներին, կետ-կետ բոլոր ծրագրերին։ Լարա Արաքելյան, Հայլուր։